Also wie gesagt, wir haben auch schon mal mit Covid das Covid-Kanal zum Kuh. Wo das abholen, das wird das Problem mit der Kunde. Und das ist dann in einer Petition, wenn wir ganz mal in den Tag ab. Sehr, also das ist halt sehr nichts. Alles war mit dem Zun, der wird was, aber wir können in einer Smut, dass er eine Zahl zu wird. Da ist dann in einer Petition, aber die ամբողջ գումարը ինչպես նաև այդ ավանդի դիմաց կուտակ 10% 2018-ից 44,280,752 Հայաստանի Հանրապետության դրամիջապով, ինչպես նաև Սաթենի Սերժի Սարգսյանից, որի իմաստով Սերժ Սարգսյանին պատկանող գույքը բնականձել օգուտ Հայաստանի Հանրապետության, խոսքը քաղաք Երևան, Տերյան փողոց 66-64 բնակարանի և քաղաք Երևան Տերյան փողոց 66-39 հասցեի երկու տարբեր ավտոհանգրվանների մասին է, երկու ավտոհանգրվաններ ունեն 39 հասցեի։ Բացի այդ, Սերժ Ազատի Սարգսյանից օգուտ Հայաստանի Հանրապետության բնականձել 161,844,249 դրամ որպես ապօրինի ծախս ունեցող դրամական միջոցների մնացող, 186,584,328 Հայաստանի Հանրապետության դրամ, որը չի հիմնվել Վերջնի օրինական եկամուտ դրա ունի ապօրինի ծախում հնարավոր չէ բնականձել, քանի որ 2006-ից 2021 թվականների ընթացքում փոխանցվել է բարեխիստ ձեռքբերումի կամ հնարավոր չէ դրանք նույնականացնել և բնականձել։ Ռիտա Ալեքսանդրի Սարգսյանի առաջին հերթին ժառանգներ Սաթենի Սարգսյանից, Անուշ Սերժ Սարգսյանից, որպես օրենքի իմաստով Սերժ Սարգսյանի պատկանող ուղիքը օգուտ Հայաստանի Հանրապետության բնականձել Ռիտա Սարգսյանի անվան Արարատ բանկ բաց բաժնի տիրական ընկերությունում ներդրված 95 միլիոն դրամ ավանդը և սույն ավանդի վրա կուտակված 30,435,925 դրամի չափը։ Պարոն Մնքյան, դատուկներ կարծեցիք հայցի առարկան, իսկ ինչ փաստական ու իրավական հիմքերով է հարուցված հայցը։ Այսինքն հարգելի դատարան, իրավասում Արմինը հանգել է այն հետևության, որ Սերժ Ազատի Սարգսյանը չի ունեցել բավարար միջոցներ իր կողմից թվարկված այս գույքերը ձեռք բերելու համար, մասնավորապես գույքերից մեկը հաշվարված է վերջին սկսել դստեր անվան, և դուստեր դեռևս ամուսնացած չի եղել, դա հիմք է հանդիսացել որպես գույքի իրական շահառու դիտարկել Սերժ Ազատի Սարգսյանի, և գույքը ըստ հայցադիմումի ...38%-ի չափով դիտարկվել է որպես ապօրինի եկամուտների հաշվին ձեռք բերված գույք։ Դատուկներ կարծեցիք երկրորդ պահանջի մասով, իսկ նաև կա երրորդ պահանջը, որի նաև հայցել եք դատարանին, որպեսի բնականձվի դետ Ալեքսանդրի Սարգսյանի անվան Արարատ բանկ բանկում ներդրված ավանդը և դրան հաշվելուված 10%-ը։ Դա ինչ հիմքով եք դուք բնականձում պահանջում։ Ավանդները ներդրվել են համատեղ ամուսնության ընթացքում, ևս դիտարկվել է ըստ ուսումնասիրության տվյալներին Սերժ Սարգսյանին պատկանող դրամական միջոցներ, և համատեղ ամուսնության ընթացքում համատեղ ձեռք բերված գույքը համատեղ գույք որպես այդպիսի, ինչպեսին իրական շահառու դիտարկվել է Սերժ Սարգսյանը, այդպես պատճառով նաև բնականձման առարկա է հանդիսանում Ռիտա Սարգսյանի անվան ներդրված ավանդը և կուտակված 10%-ը։ Հարգելի դատարան, նախքան հարցադրումներին անցնելը երկու բան նշեմ, առաջինը այսօր ժամը 16:10 վարչական վերաքննիչ դատարանում իմ մասնակցությամբ նշանակված է մեկ այլ դատական միստ, որը որ նշանակվել է ավելի վատ, ուստի ժամը 16:05 ամեն դեպքում խնդրելու եմ, որպեսզի սույն գործի քննությունը հետաձգվի։ Երկրորդը, ուրեմն պարոն Կարապետյանի մասնակցության մասով, որպես տնտեսագետ առարկում ենք, գրավոր առարկությունները կներկայացնենք հաջորդ նիստին, այս պահին բանավոր ուղղակի նշեմ, որ մեր կարծիքով պարոն Կարապետյանը
չի հանդիսանում դատախազության համապատասխան ստորաբաժանման աշխատակից, այսինքն իրավասում արմիա աշխատակից չէ, որովհետև դատախազության հաստիքացուցակում ապօրինի ծագում ունեցող ուժի բնագանձման գործերով վարչության հաստիքացուցակում տնտեսագետի հաստիք գոյություն չունի, կամ միայն վարչության պետ, վարչության պետի տեղակալ, այսինքն պարոն Գենոսյանը, ավագ դատախազներ և դատախազներ. Այս մասով հաջորդ դատական լիստին գրավոր կներկայացնենք և դատախազության հաստիքացուցակը և գրավոր առարկությունները։ Եվ արդեն այսքանից հետո կարող եմ անցնել հարցերին։ Պարոն Գրիգորյան, դուք ստեղծյալ այս փուլում պիտի հնչեցնեք ձեր հարցադրումները։ Այս պահին ձեր միջնորդություններին չի անդրադառնում դատարանը, քանի դեռ դուք չեք իրացել ձեր հայցի հիմքի և առարկայի վերաբերյալ հարցեր տալու իրավունքը։ Իրացնելուց հետո դատարանը արդեն կանդրադառնա համապատասխան միջնորդությունների քննարկման հարցերը։ Ուրեմն սկսեմ հարցերը հարգելի դատարան։ Պարոն Ենոքյան, հայցադիմումի երրորդ էջում, երրորդ պարբերության մեջ նշված է հետևյալը, որոշ տեղեկություններ են դուրս բերվել ծառայողական նպատակներով օգտագործվող տեղեկատվական տվյալների բազայից և բաց աղբյուրներից, ինչպես նաև որոշակի հարցերի պարզաբանման նպատակով նշանակվել է դատաապրանքագիտական փորձաքննություն, ինչ բաց աղբյուրների մասին է խոսքը։ Բաց աղբյուրը նկատի ունենք հասանելիություն ունեցող ինտերնետային կայքերում առկա տեղեկությունները, որտեղ ծեր սակցիաների վերաբերյալ զետեղված են բազմաթիվ տեղեկություններ, որոնք հայցադիմումից ներկայացված նյութերում ներկայացվել են գենսագրական տվյալներ, այսինքն նույնապնիկ տվյալների մասին են խոսքը։ Իսկ գույքի հետ որևէ կապ ունեն այդ հրապարակում։ Այսքան ընդհանրապես է գրված, գույքի հետ կապ դրան չի ունենում։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջորդ հարցը, այստեղ ես երևի հերթականությամբ չգնամ, միանգամից երկրորդ հարցը տամ, այն ինչ որ ժամանակագրորեն պետք է տայի գրեթե ամենավերջում։ Անուշ Սերժի Մինասյանի դեմ ներկայացված հայցի մասով, հա՞, Անուշ Սերժի Մինասյանի դեմ հայց իրավասում Արմինը ներկայացրել է որպես Վիկտոր Ալեքսանդրի Սարգսյանի ժառանգ, բացառապես, թե որևէ այլ խնդիր էր կա։ Բացառապես որպես առաջին հերթի ժառանգ։ Հետևաբար, պարոն Ենոքյան, եթե ես հիմա ներկայացնեմ ժառանգության իրավունքի վկայագրի պատճեն, որն որ նշված է, որ Վիկտոր Ալեքսանդրի Սարգսյանի միակ ժառանգ հանդիսանում է Սաթենիկ Սերժի Սարգսյանը, այս մասով Անուշ Սերժի Մինասյանի մասով հայցից իրավասում Արմինը կհրաժարվի, ես հենց հիմա ներկայացնեմ և դատարանին և կողմին։ Դատարանը արձանագրում է, որ ըստ էության ներկայացվեց ըստ օրենքի ժառանգության իրավունքի վկայագիր դրված ապրիլի 5-ին 2022 թվականի, որով արձանագրվել է, որ Վիկտոր Ալեքսանդրի Սարգսյանի մահից հետո ժառանգական մուտքը, որի համարտրված է Սյուն վկայագիրը, բաղկացած է արդ պարոն հված բաժնետիրական ընկերությունում գտնվող թիվ 02-16-39-10 պրոֆսայլյուր դրամային բանկային հաշվի վրա գտնվող գումարից։ Գումարը պատկանում է ժառանգատուին համաձայն արդյունքված բաժնետիրական ընկերության կողմից 2022 թվականի փետրվարի 21-ին դրված գրության ժառանգ Սաթենիկ Սերժի Սարգսյանը ստանում է Արարատ բանկ բաց բաժնետիրական ընկերությունում գտնվող նշված դրամային բանկային հաշվի վրա գտնվող գումարն ամբողջությամբ։ Պարոն Գրիգորյան, որպեսզի դատարանը ամբողջությամբ Սյուն հաստատումը չընթերցի, հայցի առարկա հանդիսացող այն դրամային հաշվի վրա առկա ավանդային հաշիվը, որով պահանջվել է բնականձել նաև Անուշ Սերժի Մինասյանից, ներառված է ժառանգության իրավունքի վկայագրում։ Եթե ներառված է, կխնդրեմ հուշեք դատարանին ո՞ր պարբերությունը։ Ես պետք է դեպքում ժառանգության իրավունքի վկայագիրը վերցնեմ հարգելի դատարան, մեկ դեպքում։